ո՞նց ես։ Ճանապարհի մեջտեղը որ առել ու պառկել ես մի հատի հետո, արի լավ, արի, արի, հիմա։ Արի։ Նիհար ջան։ Ու քանի որ Ավրորան ու Որձուկը ինձ հեռվից տեսնելու սովորություն ունեն, հաչալով, վազելով մոտենան, տեսա, որ տրանսպորտի սպասող մի հոգի կանգնած էր անկյունում։ Ես շատ չգիտեմ, թե ինչպես նա կարձագանքեր, ստիպված ճանապարհս երկարացրեցի այս խոտերի, թփերի ու երկաթների վրով եկա, որ հետևի մասով գնամ, շատ դիմաց չգնան։ Ամեն օրը մի փորձություն է։ Եկեք։ Բարև։ Ոչ, ոչ։ Այսպես դիմացից գալու փոխարեն եկա հետևից, հա, հետո։ Որձուկ։ Անիմաստ մի հաչ, այ դրա համար եմ այսպես ճանապարհներով գալի։ Ո՞նց ես։ Լավ ես։ Դու ո՞վ ես էլ, այդպիսն է։ Ինչ սիրուն։ Արի, եկեք լավ։ Որձուկ ձյաձյան ուտի, մենք գնանք, ես ձեզ համար ճաշիկ եմ բերել։ Խոտերի մեջ մտնում եք։ Հա, դու տեղերը անգիր գիտես որտեղ եմ կեր լցնում, վայ, վայ, վայ։ Մուլտիկս։ Լումտիկն էլ է այդտեղ։ Կեր խելոքս։ Դու ճաշիկը կեր, գոր չունես, մնացածը կգան, կուտեն։ Այ գժուկներ, ձեր երկրորդ ջրի աման ո՞ւր եք տարել, մտցրել։ Եկեք տեսնեմ։ Եկեք, էս, երեկ էս ինչ մի մաքրող բրիգադ ա եկել, ոչ պուճուրների մոտի կերերը կային, ոչ դրսի լցրած կերերը կային, ոչ ձեր կերերն ա դատարկ, հա։ Փաստորեն երեկ մաքրող բրիգադ ա եկել ձեր կերերի հետևից։ Միշտ մնում էր ու անհնար էր սենց մաքուր։ Էն լումտիկին ասա, թող չփախչի, սիրունս, կերեք։ Չգիտեմ, կերակրում ես կենդանիներին, ասում են մի կերակրի, չես կերակրում, գալիս են իրանք են հավաքում տանում, մարդ չի հասկանում։ Էս ինչ տեղ ենք ապրում։ Գոնե ձագուկների մոտի կերը թողեք մնա, չի կարելի, խիղճ ունեցեք։ Հաչածները այդքանն ա։ Հե, ավելի մոտ չեն գնում, բայց դե պարզ ա, չէ՞։ Կերեք, սիրունս, չգիտեմ, թե կթողնեն մնա, կգան կտանեն։ Այսօր նայած ինչպես կլինի օրը իրենց համար։ Հետ անցի, Ավրորա, ու մի հաչա, սիրունս, մի հաչա, մրոտս։ Սիրեմ, հիմա սիրեմ, նոր գնամ։ Արի, սան պետք չէր շենքում կերակրեի քեզ։ Բոբոները նստած էին։ Արջո, դու էլ ես էստեղ։ Արի, սիրունս։ Արի, պուպուշս, արի։ Կերեք, դրա հետ կռիվ չեք անում։ Սան արդեն գռմռում էիր արջի վրա, մոլոդեց։ Դե լավ, խելոք կերեք։ Չկա, հանգիստ կերես։ Ինչ է նրան վերքը, բայց արդեն չորանում է։ Հովին նստած էին ու ինձ տեսան։ Ապրի արջուկը, սևուկը, վախկոտը, բա մնացած ուր են, հը, արջուկ։ Լավ, եկեք ձեզ կերակրեմ։ Խելոքս ուտում ա, շատ խելոք ա, է, արջուկը, շատ։ Դու էլի շատ խելոք, ուղղակի դու մի քիչ վախկոտ ես, չգիտես թե ինչու, արի, լավ, արի։ Բայ մյուս վախկոտ ուր մնաց, հը։ Էլի, հա, այդտեղ դու նստի, հետո կառաջանաս։ Հաչան ուր ա, այս վերջերը բաժանվել եք, հա, այդ Հաչանից, ինքը այն կողմերն ա։ Դե դուք կերեք, ես գնամ առաջ ամենաապահով, հիմա ամենավտանգավոր ա մարդկանց առումով ավտոտնակի մոտ։ Հույս ունենամ, գոնե նորեկները այնտեղ չեն լինի, աղմուկ չեն բարձրացնի, ավելորդ տեղ է, կկարողանամ առանց ավելորդ հայացքների ու մունաթի անցնել։ Կեր դե, ալարում էիր գայիր այնտեղ։ Սևուկ, անշնորհքություն մի արա, կգնաս տեղում էլ կա կուտես։ Տեսնես ո՞ւմ ես նստել սպասում, այ լավ։ Կեր, կեր։ Նորեկ Խաչյանը եկավ, բայց քանի որ այլ շներ այս պահին չկային, կերը լցրեցի, արագ-արագ ուտում եմ։ Իսկ ես փորձեմ հնարավորինս շուտ այստեղից գնալ, ավելորդ խոսակցություններից խուսափելու համար։ Գնացի, հաջողություն։ Դուք կերեք ու խելոք պահեք ձեզ։ Սևո, խունջիկ մունջիկ մի եղի, քանի ուրիշ շներ ու մարդիկ չեն եկել, դու կերեք, կեր, ես գնացի։